Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում. Աշխատանքային օրն ենք սկսում առաջին լրատվականի ուղիղ եթերում ես Վալոդիա Մուշեղյանն եմ բարի լույս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սանկտպետերբուրգում մասնակցել է Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի հերթական նիստին։ Վարչապետը նշել է, թե ԵՏՄ-ն տնտեսական միավորում է, որը չպետք է ունենա քաղաքական և առավելևս աշխարհաքաղաքական օրակարգ։ Базовые свободы торговли и интеграции не могут и не должны ограничиваться из-за политических соображений. Это точно приведет к коррозии фундаментальных принципов объединения. В этом контексте армянская сторона считает важным подписание декларации о дальнейшем развитии экономических процессов до 2030 года и на период до 2045 года, в основу которого заложены концептуальные и приоритетные направления среднесрочного и долгосрочного развития ЕС. Армянская сторона приветствует подписание соглашения о свободной торговле с Ираном. Подписание полноформатного соглашения поспособствует укреплению торгово-экономических, логистических и транспортных связей с Ираном и позволит подвести прочную договорную основу под совместные планы. Уважаемые коллеги, вместе с тем внутри ЕС накопился ряд нерешенных вопросов принципиального характера. Считаю уместным отметить назревшую необходимость достижения принципиальных решений для согласования государствами-членами подходов, принципов и механизмов функционирования общих рынков энергоресурсов. В этом контексте мы готовы проявить гибкий подход для обеспечения баланса интересов государств-членов ЕС по неурегулированным вопросам с целью использования преимуществ и потенциала общих рынков энергоресурсов ЕС. Считаю также необходимым расширение направлений сотрудничества в сфере повышения энергоэффективности и развития возобновляемой энергетики. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել է, թե 2024 թվականի հունվարի 1-ից Ռուսաստանը Հայաստանին է փոխանցում Եվրասիական տնտեսական միությունում իր նախագահության գործառույթները։ Дорогие друзья, с 1 января Россия передает председательские функции в ЕразЭС Армении. Я хотел бы пожелать успехов нашим армянским коллегам и друзьям. Разумеется, окажем им всю необходимую помощь. Как мы уже не раз отмечали, в будущем году исполняется 10 лет заключению основополагающего договора в ЕразЭС. И мы сейчас в узком составе договорились, что, учитывая, что это юбилейное мероприятие, все согласились с моим предложением провести в мае 2024 года саммит, посвященный этому юбилею, в Москве. Этот саммит откроет новое десятилетие тесной совместной работы по углублению интеграции, повышению благосостояния и качества жизни граждан наших стран. Четкие ориентиры на этот счет определены принимаемой сегодня долгосрочной декларацией о дальнейшем развитии экономических процессов в рамках Евразийского экономического союза до 2030 года и на период до 2045. Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էլ լրագրողների եզրույցում նշել է, նեղացած չէ, որ Փաշինյանը Մինսկ չեկավ, բայց ժամանել Սանկտպետերբուրգ։ Եթե Հայաստան ուզում է տնտեսապես մեռնել, ուրեմն կարող են կորցնել նրան, ասել է Լուկաշենկոն։ Ոչ թե, а какая разница, Питер, Минск, не прилетал, это разные форматы. И я знал об этом, я же так говорил, плохо слушали меня, что он прилетит в Питер. Когда я с ним разговаривал, я ему говорю, Никол Иванович, ну, в Питер, то ты же прилетишь, он говорит, ну, это другой формат, экономический. Мы обижены на военно-политический ОДКБ, а это экономика. Поэтому я знал, что он прилетит в Питер, и в этом его поддержал тогда, поддерживаю сейчас. Какая тут обида? Армения, мы же союзные. Не потеряем Армению? Чиха, друзья. Ну, если Армения хочет умереть экономически, то мы ее можем потерять. Но я не думаю, что армяне глупые люди.
Это же умные люди. Поэтому нет, нет, я об этом даже не думаю и не беспокоюсь. Я уверен, что Армения никуда не денется. Что она не видела, как в Афганистане падали люди, шасси цепляясь. Помните, когда американцы уходили? Ну, точно так используют Армению и свалят. Вы думаете, этого не будет? Будет так, это их политика. Кто им что поможет? Там Европа, Франция пытается что-то сделать. Вы видите, что происходит во Франции, им бы у себя разобраться, французы, а потом уже лезть на Кавказ, там пытаться что-то сделать. Они у себя разобраться не могут. Поэтому это армяне видят. Поверьте мне, то, что публично происходит, это одно, а то, что происходит за рамками публичности, это совсем другое. В этом суть политики. Там происходят главные процессы. Вот в силу тех процессов Армения обязательно будет здесь, с нами, потому что здесь самое важное направление их развития. Այսօր էլ կայանալես անգախ պետությունների համագործակցության ղեկավարների ոչ պաշտոնական հավաքը, որին նաև Ադրբեջանի նախագահն է մասնակցելու։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե ԱՊՀ-ի ոչ պաշտոնական գագաթնաժողովում առանձին հանդիպումներ պլանավորված չեն։ Քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանի կարծիքով Պուտինը խորամանկել է, նույն տեղում երկու միջոցառում է հրավիրել, թե տեսեք Փաշինյանը երկուսին էլ մասնակցում է։ Ասեմ, հետևյալը, Ռուսաստանի դաշնության խոսույթը ուղղված Հայաստանի Հանրապետությանը այնքան վերջին շրջանում տարօրինակ է, որ մի միտք եթե մեկնաբանես, հաջորդը կարող է ամբողջությամբ հակասի նախորդին։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ Հայաստանի նկատմամբ եթե կար ճնշում եւ այդ քարոզը եւ եթերից հորդացող, այսպես ասենք, հոխորտանքները շատ ավելի ակնհայտ են, երբ Հայաստանի Հանրապետությունը որոշեց վավերացնել Հռոմի ստատուտը, բայց Հայաստանի Հանրապետությունը դա արեց, հետեւապես այսպես ասենք, եւ այդ ճնշումները ռուսական կողմից որևէ ազդեցություն չթողեցին։ Ես կրկնում եմ եւս մեկ անգամ, այստեղ կա Իրանի գործոն եւ Հայաստանի Հանրապետությունը, եթե չմասնակցեր այս ձևաչափին, ապա Իրանի հետ պայմանագիրը, ուղղակի այդ համաձայնագիրը ստորագրելու, այսպես ասենք, ձախողողը ստացվել է, որ լինելու էր հայկական կողմը իր չմասնակցությամբ։ Ինչ վերաբերում է ԱՊՀ-ին, ԱՊՀ-ն ինքը ստեղության շատ ամորֆ կառույց է եւ երբևէ ԱՊՀ շրջանակներում որևէ լուրջ էական նշանակություն, քաղաքական կշիռ ունեցող որոշում երբևէ չի ընդունվել։ Ադրբեջանն էլ է ԱՊՀ անդամ, Հայաստանն էլ է ԱՊՀ անդամ։ ԱՊՀ-ն եթե լիներ իսկապես ազոր կառույց, այս պետությունների միջև հարաբերությունները վաղուց կարծում եմ պետք է որոշակիացված լինեին, եթե ոչ կարգավորված, ապա որոշակիացված։ Իսկ ԱՊՀ-ի պարագան սա ոչ պաշտոնական հանդիպում է, նշանակում է, հանդիպման ինչ էլ քննարկվի, որևէ էական ազդեցություն ունենալ չի կարող։ Այստեղ ուղղակի խորամանկել են ռուսները, տեսեք, նույն քաղաքում մեկ օր տարբերությամբ երկու միջոցառում են կազմակերպել, որ ցույց տան, դե տեսեք, երկուսին էլ մասնակցում է։ Եվ ոչ միայն Փաշինյանը, նաև մյուս առաջնորդները, այստեղ եթե դրանք լինեին այլ տեղեր, հիշեցնեմ Բիշկեկ, օրինակ, հայկական կողմը չի գնացել, որը եղել է պաշտոնական հանդիպում։ Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովն ասել է, որ հայ-ադրբեջանական հարցը երկար տարիներ դժվար խնդիր էր Ռուսաստանի համար, հատկապես երբ Բաքուն սկսեց իր գործունեությունը։ Հիմա Հայաստանին ու Ադրբեջանին իսկապես մեկ քայլ է բաժանում խաղաղության համաձայնագրի ստորագրումից։ Այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան եւ ի վերջո հանգեցրել են ներկայիս իրավիճակին, ճիշտ են զարգացել, ասել է Կալաշնիկովը։ Նրա կարծիքով Հայաստանում պետք է մտածեն եւ ինչ-որ միջանցքներ ստեղծեն, որոնք տնտեսապես շահավետ կլինեն այդվում հարևանների համար։ Հնդկական լրատվամիջոցները հայտնում են, թե հնդկական ԱԿՇ զենիթարթյուրային համակարգի մատակարարումները Հայաստան կսկսեն մի քանի ամսից, մեկ համակարգը, որը Հայաստանը կարող է ձեռք բերել $500,000 պակաս կարժենը։ Համալիրը կարող է միաժամանակ մի քանի թիրախներ խոցել խմբային կամ ինքնավար ռեժիմով։ Պաշտպանության նախարարության ուսումնական կենտրոններից մեկում Սուրեն Պապիկյանը մասնակցել է հնգամսյա ուսումնական ծրագիրն անցած հերթական հոսքի ավարտական արարողությանը։ Այսի շրջանակում նախարար Պապիկյանը մասնակցել է նաև ուսումնական տարվա արդյունքների ամփոփմանը նվիրված նիստին, որի ընթացքում գնդապետ Դավիթ Ալեքսանյանը պաշտպանական գերատեսչության ղեկավարին է ներկայացրել 23 թվականի արդյունքները եւ 24 թվականի խնդիրներն ու ծրագրերը։
Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի որոշմամբ խորհրդարանի падգամավորները, աշխատակազմը, մյուս աշխատողները ամանորին և Սուրբ Ծննդին ընդառաջ 2 նախատոնական պարգևավճար են ստացել, 2-ստել 1 ամսվա աշխատավարձի չափով։ Պարգևավճարների համար ավելի քան 500 միլիարդ դրամ է հատկացվել։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է գործարար Ռոբերտ Քոչյանի մերձավոր Սամվել Մայրապետյանի ապուրինի գույքի բռնագանձման հայցովնիստը, գործով անցնում են նաև Մայրապետյանի կինն ու որդին։ Պաշտոնյական լիազորությունների չարաշահման և կեղծիք կատարելու մեջ մեղադրվող Բերդ համայնքի ղեկավար Հարություն Մանուչարյանն արդարացվել է դատարանի վճռով։ Անցած տարվա նոյեմբերին նա կալանավորվել էր, ապա նույն թվականի դեկտեմբերի 19-ին ազատ արձակվել։ Օրերը ձերբակալված քաղաքաշինության տեխնիկական և հրդային անվտանգության տեսչական մարմնի 6 պաշտոնյաներից 5-ը կալանավորվել են, նրանցից 3-ը տեսչական մարմնի ստորաբաժանումների ղեկավարներն են։ Տեսչական մարմնի 6 պաշտոնյաներին մեղադրանք է առաջադրվել կառուցապատողների օգտին որոշում ներկայացնելու համար, մասնավորապես գումար են վերցրել, որ փաստաթղթերում կեղծ դրական կարծիք տան սահմանված նորմերին համապատասխանության մասին։ Կրթության, գիտության, մշակութային և սպորտի փոխնախարար Ալֆրեդ Քոչարյանը հայտնել է, թե Հայաստանում գործող թանգարանները 23 թվականին հյուրընկալել են շուրջ 1.2 միլիոն այցելուի, իսկ պետական բյուջեից թանգարանների և գրադարանների ոլորտին հատկացվել է շուրջ 2.7 միլիարդ դրամ։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են առավելագույնը 404 դրամով, վաճառում 410, 1 եվրոյի արքը 442 դրամ է, վաճառքը 456, ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 39 լումայով, վաճառում 4 դրամ 70 լումայով։ Իսկ այս ընթացքում առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Ադրբեջանցի մի խումբ իրավապաշտպաններ այցելել են գերության մեջ գտնվող Արցախի նախկին նախագահ Ռեյք Հարությունյանի, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի, պաշտպանության բանակի նախկին փոխհրամանատար Դավիթ Մանուկյանի և նախկին հրամանատար Լևոն Մնացականյանին, ապա հայտարարել, թե կալանավորվածները գոհեն իրենց պահման պայմաններից։ Ադրբեջանի ևս մեկ ընդդիմադիր կուսակցություն հրաժարվել է մասնակցել փետրվարի 7-ին կայանալիք նախագահական արտահերտ ընտրություններին։ Ադրբեջանի դասական ժողովրդական ճակատ ընդդիմադիր կուսակցությունը որոշումը պայմանավորել է երկրում արդար քաղաքական մրցակցության համար պայմանների բացակայությամբ։ Ադրբեջանի Միլի Մեջլիսում այսօր քննարկվել են այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների պատմական հայրենիք վերադառնալու մասին հայտարարությունը, ըստ էության խորհրդանի մակարդակով հիմք է նախապատրաստվելու Հայաստանին տարածքային պահանջ ներկայացնելու համար։ Դիտենք իմ գործընկեր Հայկ Հովանիսյանի պատրաստած տեսանյութը։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ Ադրբեջանի խորհրդարանում անցկացվեցին լսումներ արևմտյան Ադրբեջանի տեղանունները պատմության խեղաթյուրումից մինչև արդարության վերականգնում թեմայով։ Այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ լսումներ Ադրբեջանի խորհրդարանում անցկացվեցին 2 անգամ՝ սեպտեմբերի 25-ին և նոյեմբերի 29-ին։ Ալիևի ստեղծած արևմտյան Ադրբեջանի համայնք կազմակերպության ղեկավար նախագահ Ազիզ Ալիք Բերլին հայտարարել էր, թե Հայաստանի 300 բնակավայրից 200,000 ադրբեջանցի են վտարվել 1981-1991 թվականներին։ Լսումներում հայտարարվել էր, որ արևմտյան Ադրբեջանում ծնվածների անձը հաստատող փաստաթղթում նշվելու է նրանց ծնված վայրի պատմական տեղանունը։ Ադրբեջանցիների կարծիքով 20-րդ դարի ընթացքում հայերը փոխել են 449 գյուղի անվանում։ Այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնքը նույնիսկ նամակ հղեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, կոչանելով երկխոսություն սկսել Հայաստանից իբր վտարված ադրբեջանցիների անվտանգ և արժանապատիվ վերադարձի շուրջ։ Այս ամենի վերջնակետը ադրբեջանական իշխանությունները պատրաստվում են դնել դեկտեմբերի 26-ին։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ այդ օրը կայանալիք խորհրդարանական նիստի օրակարգում ներառված է Ադրբեջանի Հանրապետության Միլի Մեջլիսի հայտարարությունը արևմտյան ադրբեջանցիների իրենց պատմական հայրենիք վերադառնալու մասին հարցը։ Այս լուրին, սակայն, նախորդեցին մի քանի կարևոր դեպքեր։ Սերգեյ Լավրովի զանգերն Ադրբեջանի, Իրանի և նաև Թուրքիայի արտաքին գերատեսչությունների ղեկավարներին, նաև Արցախի դեռևս վերջին նախագահ Շահրամանյանի կամ նրա նախկին խորհրդականի այն հայտարարությանը, թե իբր
Լեռնային Ղարաբաղը լուծարելու որոշումը չեղարկվել է։ Վերլուծաբաններից շատերի կարծիքով այս ամենն ուղված է Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության հաստատման դեմ։ Շատերը նույնիսկ պնդում են, որ Շահրամանյանի կամ նրա օգնականի հայտարարությունը կարող է ծառայել միայն մեկ նպատակի՝ դառնալ խաղաղար Տալիևի ձեռքում Հայաստանի նոր պահանջներ առաջադրելու և դրանով իսկ խափանելու բանակցությունները։ Ի դեպ, մի բան սակայն կասկածից վեր է։ Ադրբեջանի խորհրդարանը պատրաստվում է ընդունել հայտարարություն, որը կարձնագրի որոշակի պահանջներ Հայաստանի տարածքի հանդեպ, ինչը կփորձեն ներկայացնել ադրբեջանցիների այսպես կոչված վերադարձի ներքո։ Հայտարարության ընդունումը կարող է նաև փաստել, որ Ադրբեջանի խաղաղության մասին հայտարարությունները լուրջ չեն։ Թուրքիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովն էլ այսօր քննարկելու է ՆԱՏՕ-ի Շվեդիայի անդամակցության արձանագրությունը վավերացնելու հարցը։ Դրական եզրակացության դեպքում այն քվերկության է դրվելու խորհրդարանի լիա գումար նիստում։ Թուրքիայի հարավարևմուտքում գտնվող Կարամանմարաշ քաղաքում 3.5 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել աղետների կառավարման գործակալության տվյալներով, երկրաշարժի աղբյուրը գտնվել է 11 կիլոմետր խորության վրա։ Թուրքիայի ամտանգության ուժերը Դիարբեքիրում ձերբակալել են Քրդամետ կուսակցության 42 անդամներին, նրանց մեղադրելով օրենքին հակառակ գործելու համար։ Թուրքական ոստիկանությունը պնդում է, որ համագումարի մասնակիցները քարեր են նետել ոստիկանների ուղղությամբ և դիմադրել։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին գալիք նոր տարվա կապակցությամբ ներում է շնորել 8 բանտարկյալի, նախկին նախագահ Միխեյլ Սաակաշվիլին նրանց թվում չէ։ Իրան իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ավագ ռազմական խորհրդականը սպանվել է Դամասկոսի արվարձաններում իսրայելական ռեժիմի ավիահարվածի հետևանքով։ Ռազի Մուսավին իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Ալ-Ղուds ուժերի նախկին հրամանատար 2020 թվականին Իրաքում սպանված Ղասեմ Սոլեյմանի համախոհներից էր։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն խոստացել է ոչնչացնել պաղեստինյան զինյալների խմբավորումը և ազդարարել է, որ երկրի ուժերը շուտով կանցնեն հարձակման։ Նեթանյահուն նշել է, որ պատերազմը թանկգին է պահանջում, բայց այլ ընտրանք չունեն։ Սերբիայի վարչապետ Անա Բրնաբիչը հայտարարել է, որ ռուսական հետախուզական ծառայությունները նախազգուշացրել են Սերբիայի կառավարությանը Բելգրադում ընդդիմության բողոքի ցույցի ժամանակ հնարավոր անկարգությունների մասին։ Նախորդին Սերբիայի մայրաքաղաքում բախումներ են տեղի ունեցել վերջին ընտրությունների արդյունքները չեղարկելու պահանջով ընդդիմության հարավակի մասնակիցների և ոստիկանության միջև։ Ճապոնիայի պաշտպանության նախարարությունը մտադիր է մեծացնել զինված ուժերի իրական թվակազմը հասցնելով ավելի քան 247,000-ի։ 20 օր որոնումներից հետո հայտնի է դարձել, թե որտեղ է պահվում ընդդիմադիր ակտիվիստ Ալեքսեյ Նավալնին, նրան տեղափոխել են Յամալ Նենեցյան ինքնավար շրջանի Խարբ գյուղի տարածքում տեղակայված հատուկ ռեժիմի գաղութ։ Խարբ գյուղը գտնվում է հյուսային Սարուցյալ շրջանից 60 կիլոմետր հյուսիս։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուն Պուտինին զեկուցել է Դոնեցկից ոչ հեռու գտնվող Մարինկա բնակավայրի գրավման մասին։ Շոյգուի խոսքով Մարինկայի գրավումը թույլ կտա ավելի արդյունավետ պաշտպանել Դոնեցկը ուկրաինական զորքերի գնդակոծությունից։ Եվ թողարկում ամփոփենք մարզական լուրերով։ Հայաստանի շախմատի ֆեդերացիայից հայտնում են, թե Ֆիդեն պատանի շախմատիստ Էմին Օհանյանին շնորել է գրոսմայստերի կոչում։ Իսկ UEFA-ի ակումբային վարկանշային ցանկում Հայաստանը տարին ավարտել է 36-րդ հորիզոնականում, ցանկի առաջին երյակում են Անգլիան, Իսպանիան և Իտալիան։ Վարկանշային ցանկը կազմվում է հաշվի առնելով այն արդյունքները, որոնք ակումբները ցույց են տվել Եվրագավաթային մրցաշարերում։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։